Այ քեզ բացահայտում, ահա թե ինչ է եղել Հադրութում, օգնության եկած 4 տանկերը հայկական կողմից են խփվել, իսկ շտուրմավիկը մանրամասներ։ Հարգելի հայրենակիցներ, չնայած որ պատերազմից անցել է 1 տարի, բայց սենսացիոն բացահայտումները շարունակվում են։ Միայն իմանաք, թե ինչ բացահայտման մասին է գրել այսօր Facebook-յան օգտատերերից մեկը։ Այ քեզ բացահայտում, ահա թե ինչ է եղել Հադրութում, օգնության եկած 4 տանկերը հայկական կողմից են խփվել, իսկ շտուրմավիկը բացառիկ մանրամասներ։ Դավիթ Հովանեսյանը Facebook-յան իր էջում գրել է. Վարչապետին իբր հող ծախելու մեջ մեղադրելուց առաջ ինչի եք ասում, որ Հադրութում մեզ օգնության եկած 4 տանկերը մերոնց կողմից խփվեց, ու տանկերին խփվող շտուրմավիկն էլ հրամանատարականից խփվեց։ Բախի չեք ասում, խի չեք ասում, որ պատերազմի առաջին օրվանից խուճապ էիք գցել և փրկությունը իբր Քոչարյանն ու Սերժ են, բա սրանց մասին էլ խոսեք, այս դեռ պատերազմը սկսելու առաջին օրերի մասին եմ ասում, ու այս ինչ ասեցի եղել է իմ և ընկերներիս զիվորների աչքերի առաջ, և փառք Աստծո, որ շատերն են ողջ, որ կարան փաստեն։ Կուզենայի, որ հայերդ, որքան հնարավոր է շուտ հասկանայիք, որ Ռուսաստանը ոչ միայն Ուկրաինայի, այլև Հայաստանի թշնամին է։ Հայաստանում Ուկրաինայի նախկին դեսպան Օլեքսանդր Բոշկոն գրել է. «Հարգելի հայ բարեկամներ, հիմա մենք ուկրաինացիներս լարված օրեր ենք ապրում»։ Ռուսաստանը ճանաչեց Դոնբասի եւ Լուգանսկի ինքնահռչակ հանրապետությունները։ Դա բացասական արձագանք առաջացրեց ոչ միայն Ուկրաինայում, այլև ամբողջ աշխարհում, քանի որ դա նշանակում է աշխարհի քաղաքական քարտեզին նոր վերաբաշխում։ Բոլորի համար պարզ դարձավ Պուտինի նպատակը նա ձգտում է վերականգնել խորհրդային միությունը նոր ձևաչափով, թեկուզ հազարավոր կյանքերի գնով, որովհետև Ուկրաինան ամեն գնով կպաշտպանի իր անկախությունը։ Ուկրաինայի Գերագույն Ռադան այսօր իր նիստում լրացուցիչ միջոցներ է հատկացրել ուկրաինական բանակին ֆինանսավորելու համար, իհարկե ի վնաս սոցիալ-տնտեսական ծրագրերի, բայց ուկրաինացիները լավ են հիշում Չերչիլի այն խոսքերը, որոնք հաճախ էր կրկնում Ստեփան Բանդերան. «Եթե ազատության և հացի միջև հաց ես ընտրում, ոչ հաց կունենաս, ոչ էլ ազատություն»։ Մեկ օր առաջ Ուկրաինայի նախագահ Զելենսկին հրաման է ստորագրել պահեստազորի զինծառայողների զորակոչի մասին։ Սա ոչ միայն ուժեղացնում է ուկրաինական բանակը, այլև օկուպանտներին ու ողջ աշխարհին ցույց է տալիս ուկրաինացիների պատրաստակամությունը կռվելու ռուս զավթիչների դեմ։ «Ուկրաինացիները շատ երախտապարտ են մեր օտարերկրյա գործընկերներից ռուս-ուկրաինական հակամարտության մեջ ստացած աջակցության համար»։ Այս առումով հատկանշական են Ռուսաստանի դեմ նոր պատժամիջոցներ սահմանած ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի երեկվա ելույթը, Գերմանիայի կանցլերի հյուսիսային հոսք 2-ի հավաստագրման կասեցումը, Ֆրանսիայի արտգործնախարարի և պետքարտուղար Բլինկենի որոշումը հրաժարվել հանդիպումից ՌԴ արտգործնախարար Սերգեյ Լավրովի հետ։ Կուզենայի, որ հայերդ որքան հնարավոր է շուտ հասկանայիք, որ Ռուսաստանը ոչ միայն Ուկրաինայի, այլև Հայաստանի թշնամին է, որովհետև Պուտինը ցանկանում է մեզնից խլել այն անկախությունը և պետականությունը, որի մասին երազել են ուկրաինացիների և հայերի տասնյակ սերունդներ, որոնց համար կռվել և զոհվել են մեր ժողովուրդների հազարավոր լավագույն զավակներ։ Նա ուզում է մեզ պոկել քաղաքակիրթ աշխարհից, որի հետ հայերն ու ուկրաինացիները միշտ սերտ կապված են եղել»։ Պուտինն այսօր զորք է ուղարկում Ուկրաինայի դեմ, իսկ վաղը կստիպի Հայաստանի կառավարությանը միանալ նորաստեղծ Միութենական պետությանը Մոսկվայի պայմաններով, առաջարկելով Հայաստանին մասնակցել ՀԱՊԿ շրջանակներում պատժիչ գործողություններին։ Պուտինը նենգորեն փորձում է ձեզ արյունով կապել իր հանցագործությունների հետ։ Նման մասնակցությունը ճակատագրական հարված կլինի հայ և ուկրաինացի ժողովուրդների դարավոր պատմական և հոգևոր փոխհարաբերություններին։ Եթե Ադրբեջանը բազմամշակութային երկիր է, ապա ուր են այն 500 000 հայերը, որոնք բնակվում էին Բաքվում և Սումգայիթում, բանավեճ հայ և ադրբեջանցի պատգամավորների միջև։ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը չի ավարտվել, որքան էլ ադրբեջանցի պատգամավորները ջանում են դա համոզել իրենք իրենց և մյուսներին։ Այս մասին հայտարարեց ՀՀ ազգային ժողովի պատգամավոր Արման Եղոյանը Երևանում անցկացվող Եվրանեստ խորհրդարանական ՎՀ-ժողովի հանձնաժողովի նիստին անդրադառնալով ադրբեջանցի պատվիրակի ելույթին, որում պատգամավորը պնդել է, թե իբր ԼՂ հակամարտությունն ավարտվել է։ «Ես չեմ հիշում, թե քանի անգամ ադրբեջանցի գոլեգաները կրկնեցին, փորձելով համոզել իրենք իրենց, թե կոնֆլիկտն ավարտվել է»։ Կոնֆլիկտը չի ավարտվում, պարզապես հայտարարելով, թե այն ավարտվել է, կոնֆլիկտն ավարտվում է, երբ վերացվում են կոնֆլիկտի պատճառները։ «Պատճառները, որոնք բերել են ԼՂ կոնֆլիկտին, չեն ավարտվել, ես կասեի նույնիսկ սրվել են, քանի որ Ադրբեջանում հայերի հայկական մշակույթի և հայերի հետ կապված ամեն ինչի նկատմամբ պատելությունը ավելի ու ավելի է խորանում»,  ասաց Եղոյանը։ Նա որպես ապացույց հիշեցրեց Ադրբեջանի ջանքերը վերացնելու հայկական արձանագրությունները եկեղեցիների վրայից և դրանք ներկայացնելու որպես ալբանական, անդրադառնալով ադրբեջանցի պատգամավորի սեփական երկիրը, որպես բազմամշակութային ներկայացնելու
զարգացնելու ջանքերին, Եղոյանը հարցրեց, թե որտեղ են 500 000 հայերը, որոնք ապրել են Ադրբեջանում, որտեղ են նրանք հիմա, Բաքվում, Սումգայիթում ապրած հայերը որտեղ են այդ հայերը, ուր են անհետացել, եթե Ադրբեջանը բազմամշակութային երկիր է, ես չգիտեմ, դուք փորձել եք համոզել ինքներդ ձեզ, թե ձեր շուրջ են այլ մարդկանց, հարցրեց Եղոյանը, պատգամավորը շեշտեց, խաղաղությունն ամեն գնով հնարավոր չէ, խաղաղությունը պետք է կառուցվի աշխատանքով, փոխադարձ հարգանքով, ուրիշների իրավունքների հարգմամբ, մարդկանց իրավունքի հարգմամբ, կյանքի իրավունքի, սեփականության իրավունքի հարգմամբ, հայերի կյանքի և սեփականության իրավունքն արդյոք երաշխավորված է Ադրբեջանում, ոչ քանի որ չեք կարող գտնել մի հայի, որն ապրում է ադրբեջանական իշխանության կանոնների ներքո, նրանք բոլորը Բաքվում այլ քաղաքներում անհետացել են։ Եղոյանը առաջարկեց մտածել այն մասին, հաշվի առնել դա, երբ փորձի արվում լուծումներ առաջարկել Արցախի դեմ, 44-օրյա պատերազմը սանձազերծած Ադրբեջանի ներկայացուցիչ պատվիրակ Սոլթան Մամադովն էլ պնդեց, թե իրենք պատերազմ չեն ուզում, վերջում էլ նշեց, թե իրենց այցը լավ քայլ է երկու երկրների միջև հարաբերությունների համար։ Varieties of Democracy Institute-ը հրապարակել է 2022 թվականի ժողովրդավարության զեկույցը աշխարհում, և ես ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր արձանագրում է տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության համար, որովհետև մեր երկրի պատմության մեջ առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունը բնորոշվում է ոչ թե ընտրական ավտորիտարիզմ տերմինով, այլ բնորոշվում է որպես ընտրական ժողովրդավարություն։ Սա ըստ էության նշանակում է, որ ժողովրդավարության առումով Հայաստանի Հանրապետության դասակարգման փոփոխություն է տեղի ունեցել, այսինքն նույնիսկ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո այս կազմակերպությունը շարունակում էր Հայաստանը դիտարկել որպես ընդրական ավտորիտար համակարգ ունեցող երկիր, որի իմաստը հետևյալն էր, որ կա ավտորիտար համակարգ, որը ընդրական պրոցեսը ստեյության օգտագործում է սեփական վերարտադրությունը կազմակերպելու համար։ Ինչում է այս նոր բնորոշման էությունը, այս նոր բնորոշման էությունը հետևյալն է, որ իշխանությունները ձևավորվում են ընտրություններով, այսինքն ընտրությունը ոչ թե իշխանության վերարտադրության գործիք է, այլ ընտրությունը իշխանության ձևավորման գործիք է, եթե շատ պարզ ձևակերպենք, ըստ էության կարող ենք արձանագրել, որ նաև և ամենաթարմ օրինակը 2021 թվականին Հայաստանում տեղի ունեցած արտահերթ խորհրդանական ընտրություններով Հայաստանի Հանրապետությունը մուտք է գործել ժողովրդավարական երկրների պայմանական ասած բարձրագույն լիգա։ Եթե այսպես ժողովրդավարությունները դասակարգենք, կարող ենք այսպես ասել, և շատ կարևոր է, որ այս կազմակերպությունը հենց ընդհանուր դասակարգումն է տալիս, հաշվի առնելով երկրի ներսում ժողովրդավարական տարբեր ինստիտուտների գործունեության արդյունքները։ Իհարկե, սա չի նշանակում, որ